2015 yılı Türk-Ermeni ilişkileri için oldukça zor geçecek. İki halkın arasındaki ilişkilerin yanı sıra kapalı sınırların açılması da gün geçtikçe Azerbaycan'ın Türkiye'ye olan ilişkisine bağlanıyor. Türkiye-Ermenistan arasındaki sınır Dağlık Karabağ Savaşı'ndan bu yana Türkiye tarafından kapalı. Barış süreciyle ilgili uluslararası kurumlar ve ülkeler her ne kadar girişimde bulunsalar da 20. yılını dolduran Dağlık Karabağ Ateşkesi'nde ilerleme adına herhangi bir adım atılmaması Azerbaycan'ın gün geçtikçe sabırsızlanmasına ve agresif bir pozisyon takınmasına sebep oluyor. Ülkenin Cumhurbaşkanı İlham Aliyev, 2015'e girdikten hemen sonra Devlet Haber Ajansı AzerTaç'tan yayınladığı Yeni Yıl mesajında bu sabırsızlığa ve çözümsüzlüğe değinerek 2015 yılında Azerbaycan Savunma Bakanlığı'nın bütçesini 5 milyar dolara çıkardığını açıkladı. Ki bu bütçe Ermenistan devlet bütçesini bile aşıyor. Ermenistan'ın doğusunda son 100 yıl boyunca hep bir çatışma ortamı olarak duran Karabağ bölgesindeyiz. Ermeniler buraya Dağlık Karabağ diyorlar. Çünkü tarihi Karabağ aslında daha geniş bir bölgenin adı. Bu Karabağ'ın bir bölümü hala Azerbaycan topraklarında. Dağlık Karabağ ise Ermenistan'la Azerbaycan arasındaki savaşın 1993'te sonlanmasının ardından bölgede kurulan devletin adı. Dağlık Karabağ bakanlıkları, bürokrasisi, ordusu ve ekonomisiyle tam bir devlet fonksiyonunu yürütüyor. Ancak farklı farklı politik kesimler için farklı farklı anlamlar ifade ediyor. Dağlık Karabağ, kimisi için işgal edilmiş Azerbaycan toprağı. Ki Azerbaycan, ülkenin %20'sinin işgal edildiğini söylediği bölge aslında haritalarda Dağlık Karabağ ve Azerbaycan arasında insansızlaştırılmış bölge. Bu durumun yarattığı en büyük sorunsa, uluslararası alanda Azerbaycan lobisinin güçlü olduğu bölgelerdeki etkinliklere, Karabağ'daki yerel sivil toplum örgütlerinin katılamaması. Dağlık Karabağ kimisi içinse de facto devlet ki Sovyetler Birliği'ndeki sistemin devam ettiği Rusya Federasyonu'na göre aslında kolayca tekrar Rusya'nın bir oblastı olarak algılanabilir. Ermenistan'ın Dağlık Karabağ'ın bağımsızlığını tanımamasının en önemli sebebinin Karabağ'ın Ermenistan'ın bir parçası olduğunu savunması. Aynı zamanda halen Ermenistan vatandaşlarından alınan vergilerin bir bölümü Karabağ'a aktarılıyor. Ancak her şeyden önce Dağlık Karabağ, orada yaşayanlar için bir yurt. Aygebar köyündeyiz. Ermenistan ve Azerbaycan sınırında çatışmaların yaşandığı birçok köyden birisi. Tavuş eyaletine bağlı Paravakar, Nerkin, Garmirapyur, Sevkar başta olmak üzere kuzeyde de özellikle Noyanberyan bölgesindeki Bardavan, Bozkevan ve Koti gibi yerleşim yerleri 20 yıldır diken üstünde yaşıyor. Dağlık Karabağ Savaşı 20 yıl önce ateşkesle sonlandığında Ermenistan'ın içerisinde irili ufaklı küçük alanlar kalmış. Yolun sağındaki dağ Azerbaycan'a aitken solundaki bölge Ermenistan'ın. Ermenistan toprakları içerisinde Azerbaycan'a ait bir dağ düşünün. İnsansızlaştırılmış alanlar buraları ancak yine de coğrafi olarak hala Azerbaycan'a bağlı. Bozkebar köyü Ermenistan'ınken, Verin Vokerpar haritalarda hala Azerbaycan'ın. Sınırların ne kadar garip coğrafyalar yarattığına tanık oluyoruz. İlk olarak Tavuş merkezine varıyoruz.
Merkezden yolumuz Aygebar. Son çatışmaların geçtiği köy. Selam kütçesi borhat sütün, araçını da bütün herostatıysan, kohki ayın danı poket. Ընդեղը հետո տակը արդեն իչանք ներքև, իչանք ներքև արդեն անընդհատ ռմբակոծեցին։ Հաջորդ առավոտ վրի բանարին դետա տեսանք տների վիճակը, շատ պատերը, ստեղը քանդել են, էսա։ Էնա, ընդեղով մտելա, խալին ծակել, ընդեղով մտել, ստեղ։ Ես վերևը արդեն քանդել եմ բետոնա։ Այն քանդելը բետոնա։ Այդտեղով մտելա, ես զանավես կենցակելա։ Ասկոլկեն նայեմ ինձ որտեղ կլի, դե բավականին մեծ է, չէ՞։ Ասկոլկեն ծակելա, այդ մաչալքի մեջ մտել։ Սրբիշների մեջ մտել։ Դրա համար ստեղը մի քիչ մնացելա։ Ոչ մեկից պահանջելու բան չունենք, ինչ անենք, մեր երկիրն է սա։ Պատերազմի մեջ ենք, որ աշխատանք ունենք, աշխատանք կստեղծենք, նորից կփոխենք ամեն ինչ, հիմա որ չկա, ինչ անենք։ Թե մասին կգրիշտնենք, զալը ռեմոնտ անենք, չկարելի չէ սենց ապրել։ Սպասում ենք, երբ կվերջանա, որ մի քիչ նորմալ մի բան սարքենք, նստենք, վայել են մեր երեխեքը, դե որ հիմա խաղաղություն չկա, ինչ անենք։ Ասում են, այդ պայմաններում ապրելը ուղղակի անհնարար, դե ասում եմ, մենք մշտապես սովոր ենք եղել այդ պայմանների, դրա համար էլ անակնկալ չէ, բայց այս անգամ շատ ուժգին էր էլի հարվածները, դրա համար լսեցի, ես մի 4 օրով եմ իրան վերցրել եկել, ասում Իրաքյան դեպքերն է, Սիգանը դարել էլի արդեններում, այդպես։ Պետհամասան նորագույն գրականություն մագիստրատուրայում եմ էլի սովորում, ուղղակի քան դեպքերը շատ էր, աշխատում էի, ասում չէ, մի 4 օրով անհանգիստ էի, ասեցի գամ մի հատ տեսնեմ վնասի աստիճանը, էլի, մեր տունն է, մեր գյուղն է, մենք այստեղից ոչ մի տեղ չեն գնա, էլի, ուղղակի անհնար է այստեղի ժողովրդի համար պատկերացնել դուրս գալ տարածքից, որովհետև այստեղ տուն են դրել, տեղ են դրել, իրանց կյանքի մասն է, էլի, դարձել, անհնար է ինչ-որ տեղ տեղափոխվել, դրա համար մնում են, խաղաղության հույսով են, էլի, մնում։ Այ վերևի երկուսը, են տակի ներքևը մերնա, ես որ ճանապարհ գնամ, իսկ վերևի են երկուսը սենց, այ են նրանցնա, այդ դիրքերը նորա, նորը վերնա, այսա համարյա մի տարի, երկու տարի, այդքան շատ չի, այ անընդհատ այն դիրքերից են մստանանում, իսկ վերևի են երկուսն էլ մեր դիրքերնա։ Գրիգորյան ailesinin evindeyiz. Her çatışmada meydana koşup gaz vanasını kapatmaya çalışıp patlamasını önlemek en büyük görevlerden biri köyde. Bunun için görevlendirilen gençlerden biri de Dikran. Այս հենց էս բանը, ալբալունը, իրանց գյուղնա, այս մեր դիմասները, այդե ոչ, սավեր է, են հենց էս շենք տենում եք, մի հատ քանդվա չենք կա, հենց իրանց գյուղի էս կոմ վրա, այդ իրանց պոստն է, այդ էլ իրանց արդեն գյուղնա իշնում, ընդամենը մի քանի մետրը, այս է մեր պատոմների գործարնա ժամանակին եղել, այդ արդեն քանդվածս Շեք հողը տենը մեզ տեղով ճանապարհը վեր քնումա։ Այդ մեր պոստն է։ Քնումա մեր պոստի վրա կայնը, այդ ճանապարհը։ Տեսա։ Դրանից մի 100 մետր ենյան, այն երկու բան կա տենում ես, իրաց պոստն է։ Հեսա, ալբալուն է սիրում։
Հա։ Դրանից մի քիչ անյան էլ իրանց պոստն է, այ այդ մեջտեղը։ Անտեղից բարձրանում ես, այդ արդեն մեր պոստն է։ Ես շենքերին ու արդեն գալիս է այս թաղի հիմնականը մեր թաղամասի վրա, մեր հենց մեր տան վրա երևի մի 10-ից ավել տվել է։ Ուրեմն այս տանիքն էլ ուզում ենք սարքենք արդեն գրակոցների պատճառով կիսատա։ Ասենք բարձրանում ենք, կարող է սարքենք մի քիչ ու գրակոցները լինի արդեն։ Դե հետքեր է կա տան վրա, տանիքի վրա էլ արդեն հետքեր կա, նորակառույցը շենք է, բայց արդեն հետքերը ուրեն կա։ Ես կոմերերը մա այս տանիքը բամ այս վերևի մի քիչ։ Այդ չէ տանիք գլխով գալիս ասեմ խփում։ Ես հանգիստ եմ ընթանում։ Ես հանգիստ եմ ընթանում, բայց ասենք հիմնականում արդեն վերևի տանից իջնում ենք ու Այգեբար'ın biraz ilerisinde Nerken Garmirakyur köyü Azerbaycan sınırına daha yakın. Burası güvenli mi diye sorarsanız, burada güvenli yer yok diye cevaplıyorlar sokaktakiler. Երկու-երեք տարեկան երեխա էլ հոգեկան խանգարում ունեցող մարդ էլ ուղղակի էստեղ միջազգային իրավունքի նորմերը բարձրագրված այև Հայաստանի կողմից եւ Ադրբեջանի կողմից բաց արհամարվում է ահռելի ձևով մարդուն թիրախ դարձնել ժողովրդին թիրախ դարձնել երկու կողմն էլ արդեն պատասխանատվություն պետք է կրեն ամեն մեկ ամեղ երեխայի այսքան ահաբեկում ու սա ահաբեկություն ահա որ կարող է մի նարեկացի դուրս գալ բաց կորում է կարող է մի դանթ է դուրս գալ բաց կորում է տարբերություն չկա գիշերցերը մեկ արդեն նշանակություն չունի որ բոր ժամանակս կրակում են կրակա հերթ են տալի ամբողջ գյուղին ժողովրդին բախեցնում ամեն անգամ ես ձևի արդեն վնասել կլինի վիրավոր կունենա մոտ նա 8-10 տոննա խաղող Ես քանի կամ ու դուրս կարամ թողը։ Բայց վախմել եմ վերասեն գնա։ Որտեւ ասեն քան անգամ անմիջապես վերես կրակել։ Անմիջապես, ասեն մեքենան փախել եմ, բայց վերես նույնս կրակեցի։ Բարեբախտաբար ինձ չկուպա, վեսեն ասեն պատահականություն էր, որտեւ գլխի զիրը խոլից խփեց։ Նա ուսից մի թեթե բան էր դեն, բայց ասեն գետի ոչ մա։ Չիմացա ինչ բաներ, մեծ զենքեր, ինչ էր։ Տվելո պայթել այդ բանը իրան պատրոններ սնարիադներ ես ինձ չկտան այնքա չկտա ասենք բանի սիզերին կվարվում էր բայց մենես ոչ բան չկտան գիտ ինչ վարեց ինչ հարուց դե հանից շպրտեցի այդ բանը ինչ հա մենք թիրախ ենք թուրքը դարձնում այլ եւ մեզ թիրախ եւ իրան ժողովրդին թիրախ թողի մամ մարդուն զինեն ես դուրս եկ խոհում ես էլ ժամանակին Պայմերին հայերի համենք կոչում։ Անտեղ կանգնել է։ Բայց Թուրքի հենց որին վրա չեմ կրակել։ Թուրքի չոբանի չեմ կրակել։ Հերո խփել եմ որ գնա իր երկու։ Բայց նա ամիջապես է երեխու կխփի։ Լեզի կսաղվաղ մեն այմի վեջիրո տասանի թորն ունեմ աղջի գերեխ։ Տակ ինչի շիկան։ Ինչ անը։ Այդ կրակոցիցը վախմա, Սիրով չի բախում այսինքս, սախսել բախում։ Հեմի մեզ պետք նա վերես, սողաց կմնանք, ծարավ կնմանք ես կրակոց վերում։ Սասեմ էտ այգին, 6000 մետր այգին եմ, խաղող այգի։ Մոտ 132,000 մենակ բան դեղոր այգ եմ առել, զավոդից վերցրել։ Այդ ես նա թողեմ ես ինչ կարամանեմ, էտ կան գումարը գոնե պետի տամ մուծ եմ, չի ես։
İşkan karın dedi, çünkü demiş kan karan diye yazdı. Bir gün ne pişti, mi ki çağır, bir gün karın hava ki. Sen de tuhaf demene mi hava kilo, hamara biat uzun biat erik var. Cirem, bu mekel hava kilo. Ben de böyle ama in çar elim, çar çar bile. Mesela kilim bu çim kara hava. Mesela diye sen seli çim kara. Böyle Salman iz motika. Hınara var. Çünkü böyle bana uğur pritselo kapamıyorsun. Çeyde yaz var, çeyde kilo mesela. Huysuna ver kara otokatıcı. Kuşlar çıkıyor. Yeter asen gönye çıkaran ki devoray ki bana da zahsı var gönye asen çıkar çıkayıt kanı yeter gönye devoray ki zahsı hemen böyle kahve. Ok ne ok ne şun geldi. Bakın az mı haytalar ile ilim var kayine. Vatsam varı mı var kayı. Meruz atne ne borçlu? Zinada tarlı haştu çanlı. Kağa vicakım apreng. Մանկելենք այդ ուզում նրանց են մեր նման ժողովուրդն է։ Մենք ուզում ենք խաղալի հատա։ Ել թերեկավորություն ինչ է մտածել, ինչի մտածեմ, ես կարալ չեմ ասեմ։ Որ մստի իմ մասին չի մտածում։ Մենք ստի են թողենք նրանք մեկ էլ կյալ դենան դեղ, դյան էլ դեն են դենք էլ։ Պետք է հարցերը իրանք շուտ կարգավորեն։ Դիտքանը գաս։ Peki Karabağ'da savaş öncesi durum nasıldı? Sovyetler Birliği içerisindeki federatif sistemde Adige Cumhuriyeti gibi birçok farklı ulus devlet yapısıyla birlikte bazı otonom ve Rusça'da oblast denilen bölgede yer alıyordu. Oblast bölgeler bölgesel yönetim olarak davranıyor ama kendi bölgelerindeki üst düzey kararları kendileri alıyorlardı. Otonom bölgeler ise tamamen özerkti. Bu özerk otonom ve oblast yapıların hepsi içinde bulundukları topraklardaki Sovyet Cumhuriyeti'ne bağlı olarak hayatlarını sürdürüyorlar. Ancak Sovyet Sosyalist Cumhuriyetler Birliği'nin Büyük Meclisi'nde kendi kendilerini temsil etme hakkına sahip oluyorlardı. Dağlık Karabağ'da Azerbaycan ülkesi içerisinde Ermenilerin çoğunlukta yaşadığı bir oblast olarak Azerbaycan ve Ermenistan bağımsızlıklarını ilan edene kadar sorunlu da olsa korunabildi. Dağlık Karabağ bölgesi de sorunlu olduğu kadar Sovyet sistemi içerisinde belirli ölçülerde bağımsızlık verilerek dondurulan çatışmalardan biriydi. Karabağ'la ilgili objektif bir gazete yazısı veya araştırma bulmak neredeyse imkansız. Çünkü lobilerin kendi çıkarlarına göre finanse ettikleri medya kuruluşlarına yaptırdıkları haberler hep bir açıdan eksik kalıyor. Avrupa Güvenlik ve İşbirliği Teşkilatı üyesi ülkelerin dışişleri bakanlarının 2009'daki Atina'da yaptıkları toplantının sonuç bildirgesinde şöyle bir ifade yer aldı. Bakanlar, Karabağ sorununun güce ve savaş tehdidine başvurmadan toprak bütünlüğü, halkların eşitliği ve halkların self-determinasyon hakkı ilkelerine saygı temelinde çözümü için çaba harcamaya devam edeceklerdir. Azerbaycan'da, Ermenistan'da bildiriyi imzaladı. Çünkü ikisi de bildirideki cümlelerden farklı farklı çıkarımlar yapıyordu. Azerbaycan bildirideki toprak bütünlüğü vurgusundan kendisine Karabağ'da destek buluyordu. Ermenistansa self-determinasyona yani halkların kendi kaderlerini belirleme hakkına vurgu yapıyordu. Ermenistan self-determinasyonla bölgede bir referandum yapılırsa Karabağ'ın kendilerine bağlanacağına kesin gözüyle bakıyor. Kırım'ın Ukrayna'dan ayrılıp Rusya'ya bağlanmasının ardından bu konudaki umutlar daha da yükselmiş durumda. Azerbaycansa kendisine bağlı bir özerk bölge yok demeyecek gibi davranıyor. Tüm bu gelişmeler ışığında Rusya, Amerika Birleşik Devletleri ve Avrupa Dağlık Karabağ konusunda her zaman dengeli davranmaya çalışsa da ülkelerindeki lobilerin çalışmaları sonucunda yapılan açıklamalar veya yaşananlara engel olamadı. Kırım'daki gelişmelerin ardındansa büyük güçler artık daha temkinli. ...150 bin nüfusu olan bu küçük Ermeni devletinde savaş riski nedeniyle 25 bin asker var.
Nüfusun yarıdan fazlası da başkent Stepanakert'te yaşıyor. Ülkenin nüfusunun %20'si asker. Sınırın en uç noktalarında Karabağ'da yaşayanların çocukları nöbet tutuyor. 1993'te son bulan savaş zamanında cephanede olanlar şimdilerde tekrar kendilerini gönüllü yazdırıyorlar. Kimisi bunları yersiz gibi bir gerginlik yaratma çabası olarak görse de yıllardır zaten süre gelen ve ateşkes rejiminin hiçbir zaman tam sağlanamadığı bir süreç işlemekti. Bu süreçte ise Azerbaycan hep saldırgan taraf olarak gözüküyor. Ermenistan'la kemiksel ve ekonomik bağı olan Dağlık Karabağlılarsa sadece barış görüşmelerinin ilk başladığı 1993 yılında taraf olarak alınmaktan yakınıyorlar. Karabağlılar 93'ten bu yana hiçbir barış görüşmesinde ana müzakereci olamadıkları Dağlık Karabağ görüşmelerinde kendilerini temsil etmek istiyor. Minsk grubu devreye girdiğinden bu yana barışın tahsisi için umutlar artsa da herkes Rusya'nın bölgedeki gücünü ve Azerbaycan-Ermenistan üzerindeki etkisinin farkında. Ama herkesin aklındaki soru şu, çözüm Rusya'da mı? ...2014'ün Aralık ayının başında Bonn'daki BICC Enstitüsü'nün açıkladığı militarizasyon indeksi sıralamasında da Ermenistan ve Azerbaycan, bir diğer soğuk çatışma bölgesi Kıbrıs'la birlikte ilk 10'da yer aldı. Tüm bu verilerle birlikte 2015'te Ermeni soykırımının 100. yıl anma etkinlikleriyle birlikte Türkiye ve Ermenistan arasında buz tutmuş ilişkilerin Azerbaycan'la Ermenistan arasında olası bir askeri tansiyon oluşturma riskini artırıyor. Ağustos 2014'ten itibaren de bölgedeki sıcak çatışmaların artması, uluslararası güçlerin gözlerini bu bölgeye çeviriyor. Konuyla ilgili görüşlerine başvurduğumuz Dağlık Karabağ Dışişleri Bakanı Karen Mirzoyan şunları söylüyor. İnsanlar mı yanlış anlıyor? Miyak patasan tu ne sam box patmutsan her ki adır ve canlı nere varsa kazma. Nayk Karabağ'ın kovma bazmış sande seke nahazernutsunere bunu kovvatsan zinadatari arka rejim amrapandelu yev ayn aveli kayun iravichaki veratselu ughutsam. Masnavorapes yegel en bazmativ ankam aratsharkner het kashel bolor dipukarnerin shpman gtsits. Ձեռնարկել մի շարք միջոցներ, որոնք թույլ կտան ուղիղ կապ հաստատել հակամարտող կողմերի միջև։ Սկսած ամենացածր դաշտային հրամանատարների մակարդակից ընդհուպ միջև ամենաբարձր մակարդակը։ Շատ կարևոր այստեղ մի գաղափար է նաև ուրեմն արկա տեղի ունեցող միջադեպերի քննության մեխանիզմների գործում մեխանիզմների ձևավորման գաղափարը, որին Ղարաբաղյան կողմը լիովին սատարում է եւ օժանդակում է, ինչպես նաեւ հայկական կողմը։ Ցավոք սրտի Ադրբեջանը հետևականում մերժում է յուրաքանչյուր առաջարկ, յուրաքանչյուր գաղափար, որը այս կամ այն չափով կարող է նպաստել լարվածության նվազեցմանը։ Այդ առաջարկը, այդ գաղափարները դրանք ոչ միայն հայկական կողմերի գաղափարներն են, դրանք նախև առաջ համանախագահաների Միսկի խմբի եռանախագահության գաղափարներն են եւ Ադրբեջանը փաստորեն այսօր դեմ է գնում ոչ միայն հայկական կողմերի առաջնախաձեռնություններին, այլ նաև Միսկի խմբի համանախագահության կողմից առաջ քաշվող գաղափարներին։ Սա ոչ այլ ինչ է, քան թե ձգտում է դեպի փակուղի տանել բանակցային գործընթացը, եւ հատկապես հաշվի առնելով, որ Ադրբեջանում անընդհատ հնչում են կոչեր ռազմական գործողությունները վերսկսելու, Ադրբեջանում այսօր լայն թափով տարածվում է հակահայկական քարոզություն։ Հասարակության մեջ ձևավորվել է եւ քարոզվում է որպես համար մեկ ճշնամու կերպար հայի կերպարը, անկախ նրանից դա Ղարաբաղի հայն է, թե Հայաստանի հայն է, թե Սփյուռքի հայն է, դա իրոք ստանում է շատ վտանգավոր երանգ եւ մենք բազմումս դրան ուշադրություն ենք հրավիրել թե միջազգային հանրության եւ թե կոնկրետ համանախագահություններին։ Մինսկի մասին նշեցիք, ուզում եմ մի քիչ այն մասին աջակցություն ստանալ ցեզ մեջ։ Մինսկ երբ որ ստեղծվեցավ առաջինական երկխոսության արդեն անդամներ Ղարաբաղի, դումա բայց գարզամ ուրիշ մի process սի մեջ է եւ այսինքն Ղարաբաղը ակտիվացած այս երկխոսություններու անդամ է թե ոչ, մեջն է թե ոչ անունը։ Ու շատ հետաքրքիր խնդրի անդրադարձակ, այո, մինչև 98 թվականը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եղել է բանակցային գործընթացի լիարժեք անդամ։ Եվ եթե հայացքենք նետում ուրեմն բանակցային գործընթացի պատմությանը, տեսնում ենք, որ բոլոր կարևորագույն որոշումները համաձայնությունները կողմերի միջև, որոնք ձեռք են բերվել, հենց այդ շրջանում։ Ցավոք սրտի 98 թվականից ի վեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը
շարունակելով մնալ բանակցային գործընթացում, կորցրել է իր լիարժեք անդամի կարգավիճակը։ Եվ այդ հանգամանքը մեր գնահատականով այսօր հանդիսանում է խաղաղ կարգավորման հիմնական խոչընդոտներից մեկը։ Մենք համոզված ենք, որ միայն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լիարժեք մասնակցության պարագայում բանակցային գործընթացի բոլոր փուլերին, սկսած ամենատարական գաղափարների և մտքերի փոխանակումից, մինչև այդ գաղափարների սկզբունքների մտքերի վրա կոնկրետ աշխատանքը և ընդհանուր մինչև ձեռբերված պայմանավորվածությունների կիրառումը, միայն այդ պարագայում մենք կարողանանք ապահովել որևէ առաջխաղացում բանակցային գործընթացում։ Ադրբեջանը, որը այսօր ակնհայտ կերպով ցուցադրում է իր շագրգրվածության բացակայությունը խաղաղ կարգավորմամբ, խոչընդոտներ է ստեղծում, և հասկանալով շատ լավ, որ Ղարաբաղի վերադարձը բանակցային սեղան ուղղակի ցնդեցնելու է իր կողմից տարածվող այդ ապատեղեկատվությունը և այդ փորձերը աղավաղել խնդրի էությունը։ Մեր միտքը գրել, որ անդասամանի միջազգային հարաբերությունները։ Վերջերս մենք լսեցինք Բասկի մասին հարաբերություններ և ճանաչման մասին, Լեռնային Ղարաբաղի ճանաչման մասին։ Հիմակվա հետևանքը և գացությունը ինչպես է Լեռնային Ղարաբաղի ճանաչման այս ուղղությամբ։ Դա բնական գործընթաց է, որը սկիզբ է առել Լեռնային Ղարաբաղ Հանրապետության հռչակման առաջին իսկ օրից, դա մեր արտաքին քաղաքականության գերակայողություններից մեկն է։ Եվ իհարկե այդ ուղղությամբ հետևական աշխատանք է տարվում։ Այդտեղ իհարկե մեր հիմնական շարժիչ ուժը, մեր դաշնակից այս գործընթացում մեր սփյուռքյան կառույցներն են, մեր հայրենակիցներն են, որոնց հետ համագործակցելով մենք փորձում ենք հասցնել ճշմարտություն Արցախի մասին արտասահմանցիների միջազգային հանրությանը։ Նաև մենք համագործակցում ենք այս ուղղությամբ իհարկե Հայաստանի դիվանագիտական կառույցների հետ, և իհարկե արտաքին գործերի նախարարությունը առաջնորդվում է այս ուղղությամբ Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի կողմից տրված հանձնարարականով։ Եվ իհարկե շատ մեծ դերակատարություն ունեն այս գործընթացում այն օտարազգիները, որոնք չունենան որևէ առնչություն հայերի կամ հայության հետ, հանդես են գալի մեզ հետ միասնական ճակատով, որտեղ նրանք համոզված են, որ մենք կիսում ենք նույն արժեքներն ու գաղափարները։ Նայեք, մենք հիմնեցինք անցյալ տարի 2013 թվականին բարեկամության խումբ Լիտվայում։ Հա, Լիտվայում մենք չունենք մեծ հայկական համայնք, ինչպես սովորաբար դա փորձում են մեր հակառակորդները դա ներկայացնել, որ մենք գործում ենք միայն շնորհիվ այն երկրներ, որտեղ մեզ թող հայեր կան։ Եվրոպարլամենտի սրահում նշվեց Արցախի Հանրապետության անկախության տարեդարձը, և ամենակարևորը այդտեղ հրճակվեց, որ Եվրոպարլամենտի շրջանակներում ստեղծվելու է Արցախ Եվրոմիություն բարեկամության խումբ։ Այսինքն այսօր մեր բարեկամների թիվը ընդարձակվում է, և ընդարձակվում է շնորհիվ նրա, որ այդ մարդիկ այցելելով Արցախը, շփվելով մեզ հետ, տեսնում են, որ մենք իրենց հետ կիսում ենք նույն հայացքները, խոսում ենք նույն լեզվով։ Türkiye'yi yakından tanıyan, birçok kez Türkiye'deki siyasetçilerle Ermenistan'la ilişkiler üzerine görüşmüş olan Ermenistan'daki Bölgesel Çalışmalar Enstitüsü Başkanı Richard Gragiosan aslında Dağlık Karabağ'daki askeri hareketliliğin çok da askeri olmadığına dikkat çekiyor. Bu veriler zemindeki gelişmeleri askeri mantıkla yapılmadığını gösteriyor. Politik veya diplomatik bir ajandaya bağlı olarak da kazara savaş ihtimali, hatalı taktiksel hesaplamalar ve yanlış anlaşmalarla birlikte küçük bir çatışmanın spiral bir şekilde kontrolden çıkabileceğini gösteriyor. Konuyla ilgili görüşlerine başvurduğumuz bir diğer uzman da hem Azerbaycan hem de Ermenistan'da yıllarca araştırma yapmış olan bir gazeteci meslektaşımız Thomas Deval. Val'in Dağlık Karabağ ile ilgili yazılmış az sayıdaki objektif kaynaktan biri olan Black Garden kitabı bu yıl Hrant Dink Vakfı tarafından Türkçe'ye de çevrildi. Val, 2014 yılını 20 yıllık ateşkesin en kötü dönemi olarak niteliyor. Bu son birkaç yılda sınır noktalarında militarizasyonun arttırılmasının bir sonucu. Artık iki tarafta da ağır silahlar, saldırı uçakları ve uzun namlulu keskin nişancılar var. Azerbaycan ordusunun şu anki bütçesi neredeyse yılda 4 milyon dolar. Azerbaycan siyasi ilgisi daha çok ateşkesi dengesiz tutma tarafında kullanıyor. Ermenistan ise halen silahlı kuvvetlerinin güçlü olduğunu göstermek istiyor. Bu da iki tarafı kısıtlı askeri etkinlikler yapmaya itiyor. Ağustos ayında yaşananlar da bu yüzdendi. Neyse ki her seferinde siyasi karar mekanizmaları tırmanmayı engelledi
ancak %100 işleyecek demek değil. Ukrayna'daki Kırım krizi de Dağlık Karabağ ile ilgili yeni gündemlerin oluşmasını sağladı. Deval, Kırım ve Dağlık Karabağ'ın Sovyetler Birliği zamanında dini ve etnik olarak benzer kimliklerde olduğuna vurgu yapıyor. Kırım'daki sorun Sovyet Sosyalist Cumhuriyetler Birliği'nin sonuna kadar yönetilebildi. Karabağ'da ise çatışma daha önce 1988'de başlamıştı. Şimdi ise çatışmaların doğası değişti. Karabağ'da jeopolitik yarış artık çatışmanın sadece küçük bir parçası. Durum artık daha çok bir işbirliği sorunu. Eğer Ermenistan Rusya kadar güçlü olsaydı, Dağlık Karabağ ile ilgili Rusya'nın Kırım'da izlediği yolu deneyecekti Rusya. Ne olursa olsun 1988'de Ermenistan ve Karabağ'ın Yüce Sovyetleri birlik için oy verdiler. Ancak Azerbaycan Ermenistan'dan ekonomik olarak çok daha güçlü bir ülke. Buradaki güç ilişkileri Kırım'dakinden daha farklı. Gregorsyan'a göre ise Azerbaycan'ın saldırganlığının arkasındaki sebeplerden bir diğeri, Ukrayna krizi sonrası Rusya'nın bölgedeki gücünün tekrar gösterilmiş olması. Bu aynı zamanda Türkiye'ye de bir mesaj niteliğinde olabilir. Rusya'nın Kırım Tatarlarına destek sözü üzerine Bakü'de Ankara'nın daha az güvenilir bir müttefik olduğu kanaati yaratıldı. Bölgede kısıtlama ve limitlerin erozyona uğramasıyla birlikte Putin, Güney Kafkasya'da artık daha büyük ve güçlü kozlarını kullanmaya başlayacak. Bu durumda Dağlık Karabağ, Rusya'nın güçlük göstergesi için çekici bir alan sağlayabilir. Rusya'nın bölgede uzun süreli bir varlığı ve deneyimi var. Fransa ve Amerika Birleşik Devletleri ile önceki diplomatik barış girişimleri, Kırım sonrası ortaya çıkan ortamda feda edilebilir bir koz oldu. Moskova artık Batı'nın Karabağ sorunu ile ilgili arabuluculuk çalışmalarında işbirliği yapmak istemeyebilir. Moskova'nın Paris ve Washington'ı dışarıda bırakarak yeni bir barış girişiminde bulunması da Putin'in anti-Batı politikasına yarar. Karabağ'da donmuş bir ateşkesten sıcak savaşa geçilmesi ihtimalini ise herkes kaybeder olarak yorumluyor. Bölgede ise çözümsüzlük çözümden daha kolay bir yol sunuyor siyasilere. İnatadalik sanamyagi masin yev şadelni sum Türkiye'ye meç vor artan kanidarinere zinatatar nuniska yevam chiga aspes banal badahumer bats arachin ankan vor aspes mets kanagov usenk mets tepker badaitsa inch etsar garzik vor inchu sanamyagi uzhegav yev dist zamanagin egav yev hima noris kparsana ինձ համար միանշանակ է միակ պատասխանատուն այս ամբողջ պատմության իհարկե ադրբեջանն է նրա վարչակազմը նայեք Ղարաբաղյան կողմը բազմից հանդես է եկել նախաձեռնությունները որոնք ուղղված են զինադադարի արկա ռեժիմը ամրապնդելու եւ այն ավելի կայուն իրավիճակի վերածելու ուղղությամբ մասնավորապես եղել են բազմաթիվ անգամ առաջարկներ հետ քաշել բոլոր դիպուկարներին շփման գծից ձեռնարկել մի շարք միջոցներ, որոնք թույլ կտան ուղիղ կապ հաստատել հակամարտող կողմերի միջև։ Սկսած ամենացածր դաշտային հրամանատարների մակարդակից ընդհուպ միջև ամենաբարձր մակարդակը։ Շատ կարևոր այստեղ մի գաղափար է նաև ուրեմն արկա տեղի ունեցող միջադեպերի քննության մեխանիզմների, գործում մեխանիզմների ձևավորման գաղափարը, որին Ղարաբաղյան կողմը լիովին սատարում է եւ օժանդակում է, ինչպես նաեւ հայկական կողմը։ Ցավոք սրտի Ադրբեջանը հետևականում մերժում է յուրաքանչյուր առաջարկ, յուրաքանչյուր գաղափար, որը այս կամ այն չափով կարող է նպաստել լարվածության նվազեցմանը։ Այդ առաջարկը, այդ գաղափարները, դրանք ոչ միայն հայկական կողմերի գաղափարներն են, դրանք նախ եւ առաջ համանախագահաների, Միսկի խմբի եռանախագահության գաղափարներն են եւ Ադրբեջանը փաստորեն այսօր դեմ է գնում ոչ միայն հայկական կողմերի առաջնախաձեռնություններին, այլ նաև Միսկի խմբի համանախագահության կողմից առաջ քաշվող գաղափարներին։ Նորից հետևանքով անկախության ճանապարհը Լեռնային Ղարաբաղի ճանապարհը եւ հիմա այս դեպքերուն լույսին դակ, այս դեպքերուն դակ եւ ինչ որ կտեսնանք, սա բայց մի բան խորմը Թուրքիա-Հայաստան սահմանի մասին ինչպես Թուրքիա-ի երրորդ միջնակայքով Ղարաբաղի Լեռնային Ղարաբաղի հարցը դնում է նույնպես ադրբեջանական եւ հայաստանի այս հարցի եւ Լեռնային Ղարաբաղի հարցի մասին նորեն Լեռնային Ղարաբաղը դուրս են անում եթե ուզում են օգտագործել Թուրքիա կողմից ասում եմ ուզում են օգտագործում են եթե չեն ուզում դուրս են դնում Թուրք լավ գեդեվիկ Թուրքիա-ի հերոստագանները լրակողները եւ քաղաքականությունը ուրեմն
ինչպես կտեսնեք Թուրքիայի վարմունքը, որ Լեռնային Ղարաբաղի հարցը դնում է Թուրքիա-Հայաստան սահմանի բացման մեջ։ Միայն բացական այդ դիրքորոշումը չի նպաստում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Դա ոչ միայն իմ կարծիքն է, դա օբյեկտիվ իրականություն է եւ հատկապես վերջին տարիների զարգացումները, որոնց Ցյուրիխյան արձանագրությունների շուրջ ստեղծված մթնոլորտը դրա վկայությունն են։ Եվ գուզեմ մի քիչ արդեն դերեկություն ստանալ Լեռնային Ղարաբաղի էկոնոմիկական վիճակի մասին, որովհետեւ հիմա որ այնպես մի միտք կա, նույնիսկ երբ որ ԳԲԴ-ն սպիրկ նույն բանն է իրենց միտք, այո, սպիրկ Հայաստան, սպիրկ Լեռնային Ղարաբաղ հարաբերություններ, օգնություն, քալ, աշխատանք ստեղծել, այսպես մի շփում կա, բայց ինչ է բադրում Լեռնային Ղարաբաղի մեջ հիմա էկոնոմիկական առումով։ Գիտեք, մենք հաղթեցինք մեզ պարտադրված պատերազմում, բայց այսօր մենք մեկ այլ պատերազմ ունենք, դա տնտեսական պատերազմն է։ Եվ ես կարծում եմ այս պատերազմը ոչ պակաս կարևոր է, որովհետև այսօր մենք պայքարում ենք մեր Լեռնային Ղարաբաղի բնակչությանը արժանապատիվ կենցաղով, արժանապատիվ կյանքի պայմաններով ապահովելու համար։ Խնդիրը շատ բարդ է եւ դժվար է, որովհետև եթե ի տարբերություն այլ պետությունների, որոնք խորհրդային միության փլուզումից հետո սկսեցին իրենց տնտեսությունը զարգացնել պայմանական զրո մակարդակից, մենք ստիպված էինք մինուս զրո մակարդակից սկսել, որտեղ պատերազմի հետևանքով Արցախի ողջ տնտեսությունը, ողջ ենթակառուցվածքը քայքայված էր եւ ոչնչացված։ Եվ շատ հաճախ մենք ստիպված էինք ոչ թե վերականգնել, այլ նորից կառուցել գործարաններ, ինչ որ արտադրություններ։ Այսօր Արցախի տնտեսությունը իհարկե զարգանում է, եւ դրա վկայությունն է, այսինքն թե Ստեփանակերտ քաղաքը, թե բազմաթիվ այլ բնակավայրեր, որոնք դուք կայցել եք եւ կտեսնեք, որ այնտեղ շունչ կա, կյանք կա եւ մարդիկ, այո, մենք ունենք բազմաթիվ սոցիալական խնդիրներ, բազմաթիվ տնտեսական խնդիրներ, բայց միաժամանակ այդ խնդիրներին լուծում է տրվում, այդ խնդիրների համար որոշակի ճանապարհ, լուծման համար ճանապարհ է հարթվում։ Արցախը իհարկե մնում է, շարունակում է մնալ որպես գյուղատնտեսական երկիր, գյուղատնտեսությունը ավանդաբար Արցախի տնտեսության հիմնական ճյուղերից մեկն է, բայց դրա հետ մեկտեղ մենք զարգացնում ենք նաեւ նոր տնտեսության ճյուղեր, որոնք Արցախի համար նորություն են։ Դրանցից երևի ամենակարևորը դա լեռնահանքարդյունաբերությունն է։ Այսօր Ղարաբաղի խոշորագույն ձեռնարկությունը Base Metals ընկերության հանքերը, որտեղ արտադրվում է պղինձ եւ ոսկի։ Կարևորագույն ճյուղերից մեկն է նաեւ էներգետիկան։ Կառավարության կողմից մշակված ծրագրերի շնորհիվ նախատեսվում է, որ առաջիկա տարիներին Արցախը կդառնա ոչ միայն ինքնաբավ հոսանքի արտադրության առումով, այլ նաև վիճակի կլինի արտահանել այդ հոսանքը։ Եվ իհարկե մենք միաժամանակ որպես կարևորագույն ուղղություններ ենք դիտարկում ժամանակակից տեխնոլոգիաների վրա հիմնված արտադրությունները, այդ ուղղությամբ որոշակի քայլեր են ձեռնարկվում, արդեն Արցախում գործում են որոշ ընկերություններ, որոնք համագործակցում են արտասահմանյան IT ընկերությունների հետ։ Եվ մի նոր ուղղություն կա, որի մենք շատ մեծ նշանակություն ենք տալիս, մենք համարում ենք, որ Արցախը իր բնական հարստություններով, իր հյուրասեր ժողովրդով, իր բնությունով կարող է լինել չափազանց հետաքրքիր մի տուրիստական բնակավայր եւ գրավել այստեղ ոչ միայն հայազգի այցելուներին, այլեւ օտարազգիներին, եւ այդ ուղղությամբ կառավարությունը որոշակի քայլեր է ձեռնարկում, կառուցում են նոր հյուրանոցներ, ներկայումս մշակում են մի նոր ծրագիր տուրիզմի զարգացման, որի նպատակն է ապահովել տուրիստական ենթակառուցվածքների կատարելագործումը եւ նոր տուրիստական ծրագրերի մշակումը։ Համոզված ենք, որ առաջիկա տարիներին այն այցելուների թիվը, որը մենք ունենք վերջին տարիների ընթացքում, տարեկան գրանցված այցելուների թիվը Արցախում 15-16,000 է, որը ես ասեմ Արցախի համար այդքան էլ փոքր թիվ չէ, հա, եթե համեմատենք ընդհանուր բնակության թվի հետ։ Դա համոզված ենք, որ մենք ի վիճակի կլինենք ոչ միայն կրկնապատկել, այլ նույնիսկ հեռապատկել այդ թիվը։ İki taraf da farklı çözümler öneriyor. Deval'in Azerbaycan ve Ermenistan'da çok da kabul görmeyen ve Dağlı Karabağ'da yaşayanların kendi gelecekleri için daha fazla karar alma şansını sağlayacak çözüm önerisi ise Ermenistan'ın Dağlı Karabağ toprakları dışında işgal edilen güvenlik ve statü bölgesi olarak adlandırılan toprakların Laçin koridoru dışında kalacak şekilde verilmesi karşılığında Karabağ'a sağlanacak bir siyasi statü ve bağımsızlık ihtimali.